Hanen hoş, yevort vo, yev hokfuin Serb vo, amen. Ամեն անգամ, ամեն տարվա ես պահքի օրերին, երբ գալիս ենք, ստեղ ենք հասնում, եվ ես կիրակին կոչվում է անառակի կիրակին, մենք ոչ մեկս ես կոմ ենք կոմ չենք նայում, ամեն մեկս մեր սրտի մեջ նայում ենք, մեզ ենք տեսնում, որպես Աստծո անառակ որդիներ, եւ լսում ենք այն հորդորը, որ Տերը մեզ անում է, որպեսի Քայլար քայլ իրեն մոտենանք իր փառքի համար։ Այս առակը, որ պատում է Հիսուսը, համարվում է աշխարի ամենա տաղանդավոր, չեմ ուզում ասեմ, ուղղակի աստվածային մի պատմություն, որը բոլորի սրտերի հետ խոսում է։ Հնարավոր չի այս բանից մի ավելի սքանչելի առակ պատմել։ Այն աստիճանի է կարևոր եղել այս պատմությունը, որ եկեղեցին անվանում է եկեղեցու շատ հայրեր, մտածողներ, այն անվանում են ավետարան, ավետարանի մեջ։ Տերը մեզ ուշադիր լսելու, վստահելու և դասեր քաղելու շնորհ պարգևի։ Եկեղեցին, երբ որ կարդում է, պատմում է, կարդում է 3 տարօրինակ պատմություններ։ Ճիշտը, որ ասեմ, առաջի 2-ը նման էր այդ ժամանակվա մնացած պատմություններին։ Դա կորցրած, կորած ոչխարի և կորցրած դրամի պատմությունը շատ տարածված էր, այդեց հայտնի էր, նման բան էր, ոչ թե նույնը, այդ ժամանակվա մարդկությանը։ Բայց պատմությունը շատ տարօրինակ է։ Չեմ ձեզնից ով հովիվ աշխատ է, երբ որ ոչխարներին պահում ես, ոչխարները այդպես առանձին անհատական չեն, ոնց որ այծերը։ Համարյա իրար չափ անասուններ են, շատ տարբեր են։ Ոչխարները իրար կպած են մանգալի։ Ես մի ծանոթ հովիվ ունեի, ասում էր, ոչխարը մի դեպքում մենակ կարա այդ տեղից մի քիչ պոկվի, երբ որ ինքը տեսնի ավելի լավ դաշտ, որ հովիվը իրան չի տանում, ընդեղի խոտը լավ է։ Մենք բոլորս այս մտածողությունը ունենք։ Ռուսական մի հատ ասացված կա, ասում է, «Այնտեղ լավ է, որտեղ ես չկամ»։ Շատ տարօրինակ պատմություններ կան այս մասին, ոնց էլ էս ոչխարը կորել, մենք չգիտենք։ Միգուցե կորելը մոդա էր, այսօր էլ Աստծուց հեռու ապրելը մոդա է, և էս մոդան չես կարա փոխես։ Մարդը բնականից մտածում է իր մեջ կա ադամական մեղքը, որ ինքը ինչքան կարա Աստծուց հեռու ապրի, որ ինչ ուզի անի։ Այսօր ինչի մեր ծնողներին չենք լսում։ Ամեն մեկս մտածում է, որ մեզնից խելացին չկա։ Իմ նման մեկը կա, չէ, իհարկե չկա։ Ծնողներից էլ եմ խելացի։ Անխելք ծնողներից իմաստուն ու հանճարեղ մարդ ոնց կարա ծնվի, չի կարող տենց բան անի։ Մեր միտքը սլանում է տարբեր տեղեր, որպեսի կարողանանք հնարել մեր մեղանչականությունը, բաժանվելը, մեղ գործելը և այլն, բայց մենք հաջողության չենք կարող հասնել։ Կարդանք այդ պատմությունները։ Հիսուս այս առակը խոսեց նրանց ասելով. «Ձեզնից ով է այն մարդը, որ եթե 100 ոչխար ունենա և նրանցից մեկը կորցնի, 99-ը չի ձգի անապատի մեջ և այն կորսվածի ետևից գնա, մինչև այն գտնի, ու երբ գտնի ուրախանալով իր ուսերի վրա կդնի նայն, և տուն գալով կկանչի բարեկամներին ու դրացիներին ու անոնց կասի, ուրախ եղեք ինձ հետ, որովհետև իմ կորսված ոչխարը գտա։ Ձեզ եմ ասում, թե այսպես և ավելի ուրախություն պիտի լինի երկինքը մեկ մեղավորի համար, որ նա պաշխարում է, քան թե 99 արդարների համար,
որոնց ապաշխարություն պետք չէ։ Մենք այստեղ տեսնում ենք մի տարօրինակ բան։ Առաջինը ցնծություն, ուրախություն, թե երկրի վրա, թե երկնքում։ Կորած ցանկացած ոչխար գտնվելու ժամանակ, թե հավատացյալները, թե երկնքում եղող քրիստոնյաները անկեղծ սրտով ցնծում են ապրում։ Չէ, դա քրքիր է։ Բայց ո՞նց արնում։ Այս ոչխարը երևի դանդաղ մտածում էր, ընդեղ են հարևանի կողքը, ընդեղի խոտը լավ է, գնացել էր և մոլորվել էր։ Ես երիտասարդ ժամանակը տես քարանձավներով էի զբաղվում։ Մեր ժողովրդն էլ ֆանտաստիկ մտածողություն ունի, ասում են, այստեղից, որ մտնես, կողքի գյուղից դուրս կգաս, մտնում ենք, տենում ենք 7-8 մետր, այդու պրծնում ենք։ Մի անգամ մի հատ շատ մութ քարանձավ մտա, հենց մտա, տեսա այն կողքից լույս է երևում, գնացի, մի հատ ոչխար էր այտենց գնացե, ամբողջովին մենակ կբախտներ մնացե, այդ վրայի բուրդը բաներն էլ չկար, բայց ինքը այտենց կանգնած էր, երևում ասենց գնացել էր ու այդ նեղտեղը խցկվե, լույսը տեսնելով գնացել էր և մոլորվել էր, այլևս չէր կարողացել հետ դառնալ։ Մեր կյանքում էլ, սիրելիներ, բոլորիս կյանքում լինում են դեպքեր, երբ շատ դժվար է հետ դառնալը։ Դրա համար համարձակ չգնանք, համարձակ քայլենք միայն այն դեպքում, երբ որ Աստծո առաջնորդությունը ունենք։ Այս ոչխարը ինչ արեց իր փրկության համար, ոչ մի բան չարեց։ Ճիշտ Աստված մեզ պատմում է իր կատարած մեծագույն գործը։ Ինքը քտնում է մեզ, դնում իր ուսերին և բերում միացնում հոտին։ Մենք բոլորս մեղավոր մարդիկ ենք, բայց հենց տեսնում ենք մեր կողքինի մեղքերը, վատ ենք ազգում, քիչ ամենում պոզերներս հանենք ու սրան հոշոտենք։ Սա քրիստոնեություն չի։ Աստված է բերել մեզ, խառնել էս հոտին և հսկում է, տեսնի ճիշտ ենք ապրում, սխալ ենք ապրում, ոնց ենք ապրում, ինչ ենք անում և Աստված ուշադիր հսկում է մեր ամենի ելքը մուտքը, մեր ասած ամեն բառը, որ մեր բերանից դուրս է գալիս, որպեսի քննի, որպեսի հետազոտի, որպեսի մեր կյանքը օրհնի, շտկի ու դասավորի։ Նայեք, տեսեք, Աստված մի է այդ հովիվը, մի ոչխարի համար կարամ ամբողջ հոտը թողնի և գնա, որպեսի հրկություն, ողորմություն անի կորածին։ Հաջորդ պատմությունը շատ ավելի հետաքրքիր է։ Ով է այն կինը, որ 10 դրամ ունենա, դրամը կորսնցնի, ճրակը չի վառի տանը մեջ, ավել զարկի, զգուշությամբ փնտրի, մինչև գտնի դրամը։ Ու երբ գտնի, կկանչի բարեկամներին, դրացիներին ու ասում է, ուրախ եղեք ինձ հետ, որովհետև իմ կորցրած դրամս գտա, այնպես էլ ձեզ եմ ասում, ուրախություն կլնի Աստծո հրեշտակների առջև մերկ մեղավորի համար, որը ապաշխարում է։ Այստեղ չգիտես ինչ ինչ-որ կնոջ մասին է պատմում։ Մենք բոլորս Քրիստոսի եկեղեցու անդամներ ենք, մենք մարմին ենք Քրիստոսի։ Եվ դուք գիտեք, Քրիստոսի եկեղեցին ներկայանում է երկնքի մեջ որպես մի հարս։ Եվ դրա համար, երբ որ մենք ասում ենք Աստվածամոր բարեխոսությամբ հիշյա Տեր և ողորմի, հասկանում ենք բոլոր հավատացյալների, թե երկինք գնացած, թե երկրի վրա եղող հավատացյալների բարեխոսությունը։ Այստեղ այս կինն է դրամը կորցրել։ Ինչպես է կորել դրամը։ Դրամը ոտքեր չուներ ոչխարի նման, որ հեռանալ ու կորեր։ Դրամը ուրիշների շարժումներով, անշնորհ վարվելակերպով և այլն կարող էր կորսվել։ Հետաքրքիր է։ Մեր սխալ ընթացքը եկեղեցու մեջ,
մեր սխալ ընթացքը եղբայրակցության մեջ, հոգևոր կյանքի մեր սխալ ընթացքը կարող է ինչ-որ մեկին կորուստի տանի։ Եվ այս կինը մի քանի քայլեր արեց, նայեք տեսեք, առաջինը ճրակ վառեց։ Օրենքով տունը պետք է միշտ ճրակ լիներ, որովհետև Քրիստոսն էր լույսը, և եկեղեցու մեջ միշտ լույսը անպակաս է լինում։ Դրա համար չեմ ուշադիր եք նայել, թե չէ, միշտ եկեղեցու խորանում մի ճրակ է վառվում։ Քրիստոս միշտ ներկա է այնտեղ։ Այս կինը խելացի և իմաստուն բան արեց։ Այս կինը այդ ճրակը վառեց, լուսավորեց, որտեղ մութ տեղը չէր կարող ոչ մի բան գտնել։ Հետո ասում է, մաքրություն արեց։ Սիրելի եղբայրներ և քույրեր, Քրիստոսով խնդրում եմ ձեզ, որ ձեր մաքրությունը ամբողջական և կատարյալ լինի։ Դուք էլ մաքրվեք, սրբվեք, դուք էլ ձեր մեղքերի համար աղաղակեք Աստծոն այս մեծ պահքի ժամանակ, թող մեզ մաքրի, սրբի, առանձնացնի և իր փառքի համար կարողանա գործածի։ Հաջորդ մաքրությունը սա է, որ մենք պիտի հոգ տանենք մեր կողքինների մաքրության մասին։ Ինչ ամոթ չի, որ դու գնաս մեկին ասես, գիտես, դու սխալ ես անում ես բանը։ Ինչ կգնաս էլի, ինչի ես մտքիդ մեջ պահամ, սրտիդ մեջ պահամ, ինչի ես այդ ուրիշի մեղքի համար դու մեղավոր դառնում արարիչ Աստծո առջև։ Սա մեր կողքինների մաքրության համար է։ Եվ ես կինն էլ, երբ որ գտնում է այդ դրամը, ցնծում և ուրախանում է, կանչում է հարևաններին և ասում, ինձ հետ ուրախ եղեք, շատ լավ բան է պատահել, ես իմ կորցրած դրամը գտա։ Մի անգամ մենք ուրիշ քաղաք էինք գնացել հանգստանալու և մատանի էր կորել, մենք ամբողջ տունը մաքրեցինք, ճրակը վառեցինք, ավել զարգինք, կեսարինք, կենարինք, բայց դրամը այդ մատանին չէր կորել, սեղանին թերթի տակը էր, բայց շատ լավ մաքրեցինք տունը։ Այսինքն մենք երբեմն մեր չսպասված տեղն ենք գտնում մեր կորցրած որևէ բանը։ Ուրեմն այս առաջի երկու պատմությունում Հիսուսը պատմում է, թե Աստված մեր հետ ինչ է անում։ Աստված մեզ գտնում է, Աստված մեզ մաքրում է, դնում է իր ուսերին և Աստված մեզ բերում միացնում է իր հոտին։ Նրանից հետո մենք կարանք սխալներ անենք, թերացումներ անենք և այլեն, դրանք մեր պատասխանատվության տակ են։ Ես նոր էի քարոզի գալի, մեր քույրերից մեկը ոտքի կանգնեց, ես տենց բան չէի պատկերացնում, ճիշտ ասած, կանգնեց, ասեց, ես էլ այս աղոտքի տեղը չեմ գալի, մենք սաղը սկարմրեցինք, ինքը չկարմրեց։ Չես գալի, թող գնա, ինչ ես հայտարարում։ Հետո սղճած եկավ ներողություն խնդրեց, մի կեր մեր ղեկավարները շատ ներողամիտ էին, թույլ տվեցին, բայց կյանքը ցույց տվեց, որ Երանի թույլ չտայինք, վռնդեինք ու կորեր։ Ես ինչ անվարտավան բանա, Աստված է մեզ գտել, Աստված է բերել միացրել ես հոտին, մենք ուր ենք գնում։ Սա շատ լուրջ բանա։ Ես դարձեմ եկել, մկրտվել եմ առաքելական Սուրբ եկեղեցում, և որպես մարդ, որպես քրիստոնյա, աշխատում եմ միշտ հավատարիմ մնալ այդ եկեղեցուն, նրա կարգ ու կանոնին, նրա սրբազան ավանդությունների։ Սա Աստված է մեզ բերել դրել ըստեղ։ Բայց ինչ պետք է անի այդ կորածը, պատմում է Հիսուսը երրորդ պատմությունը։ Մի մարդ երկու որդի ուներ, նրանցից պստիկը հորը ասավ, հայր, քու ստացվածքից ինձ ընգնելու բաժինը տուր։ Սա շատ դառը խոսքա, հրեական ընկալման մեջ այս երեխուն, այս տղա իմտիհանային դուրս ու սպանեին։ Ինքը, չիմամ, տեղյակ եք թե չէ, օրինակ կա ոսկերիչներ, մոսկերիչներ, արհեստավորներ, այս էր,
հрьяները այստեղ մի հատ կարևոր խումբ են կազմում եւ ես համայնքից երբ որ մեկին հանես ինքը սովամահ պետք լիներ կամ պետք է թողերն այստեղ գնար որ հрьяա չլներ այս տղայի խոսքը ոչ միայն պետք է սպանեն իրան այլ համայնքից էլ հանեն շատ ամբարտավան բան է ասում ախպեր վեր ջան ես քո ցավը տանեմ ժամանակ չունեմ սպասեմ դու մեռես Իմ ժառանգությունը ինչ ուզեմ անեմ, փողս դուր ես գնում եմ։ Շատ ամբարիշտ, լկտի ամբարտավան խոսքեր է։ Բայց չի գրած, որ հայրը ինչ ասեց, չի գրած, որ մայրը ինչ արեց, չի գրած, որ քույրերն ու եղբայրները ինչ արեց։ Հայրը բաժանեց նրան իր նրանց իր ունեցածը։ Շատ օրեր չանցած, պրստիկ որդին բոլոր բաները հավաքեց հեռու երկիր գնաց։ Եվ այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Այս անառակություն բառը բոզություն բառը չի։ Այս անառակությունը կարող ունելի զեղ կյանք, խումար խաղալ, չգիտեմ ինչ անել։ Մեր քույրերից մեկը մի օր եկավ մեր տուն ամուսնու ու տղայի հետ։ Այս ամուսինը ես խեղճ գլուխս ես կոխած Տողենելուս ես ինչ են հանում։ Այս կինը ինձ ասեց Համլետ եղբայր, այս ամուսինս է, այս էլ տղես է, հլը սրանց նայն, նայեցի, տեսա համ ես խելոք մարդիկ են։ Ասեց կարդ ժամանակում Մոսկվայի կենտրոնում 3 տուն են կրվել գումարով։ Այս մարդկանց ունքը չի շարժում։ Ասեց աշխարի ամենաթանկ ավտոներից ենք ունեցել 3 հատ։ Երեքն էլ գումարով կրվել են։ Լավ ինչ արել են արել։ Հիմա ասում եմ այ տղա, գոնե 2 ամիս գումար մի խաղա, մի հատ տուն առնենք, մենք վարձով ենք ապրում։ Այս տղեն համես ցենս նստած, ամաչով հայացքով։ Ես ցենս դեպքեի լսել եւ շփոթվեցի, աղոտ քարեցի, չիմացա ինչ անեմ։ Մենք երբեմն մտածում ենք, ես ինչ ուզեմ կանեմ, ես ոնց ուզեմ կվարվեմ, իմ ունեցածի, հորս ունեցածի, այս մեկի, այն մեկի հետ, բայց դրանք կարան շատ ճակատագրական կործանիչ լինեն։ Նայ մարդը 3 հատ տուն ա ունեցել, այսօր վարձով ապրում։ Ինչի է նման։ Մենք շատ վատ բաներ ենք երբեմն անում։ Այս տղեն հեռացավ գնաց, այնտեղ գնաց, որ իրան ոչ ոք չտեսնի, յանի ինչ ուզի անի, այ մարդը էլի փող կա ձեռը, լիքը ընկերներ ունի, սրանք հավաքվում են, սրա ունեցվածը փչացնում, ուտում, մսխում և շռայլ ձևով ոչնչացնում։ Բայց ինչ եղավ, այն երկրի մեջ սաստիկսով եղավ, ու ինքը չքան որ դարձավ։ Ուստի գնաց այն երկրի քաղաքացիների մեկի մոտ մտավ, նա էլ իր ագարակը ուղարկեց նրանց խոզեր արածելու համար։ Այնտեղ փափագում էր խոզի կերածի եղջյուրից իր փորը լցնել, բայց մեկը չէր տալիս նրան։ Շատ կարևոր մի հատ տեղ էր, որ հрьяան անհավանական մի բան էր անում, գնում էր խոզ պահելու։ Ուրիշ գործ չի ճարը։ Ընդհանրապես այդ խոզի մտածտեղը չեմ համ գիտեք, դանակը, գործիքը անմաքուր էր եւ ոչ ոք ձեռք չէր տալիս, որովհետեւ շատ վատ անմաքրություն էր հաշվում հրեական կրոնի տեսանկյունից, որովհետեւ խոզերը զոհեր էին, խոզը զոհ էին մատուցում հռոմեական կայսրության մեջ իրանց հազարավոր աստվածներին։ Իս մարդը ինքան ստոր ու ծանր վիճակի մեջ հայտնվեց, ուզեց այդ խոզի կերածը ուտի։ Եվ այդպես արգելում էին, ասում էին, «Էսի խոզերի համար է չհամարձակվես ուտել»։ Այս բանը այս մարդուն շատ փոխեց։ Այսօր Աստված մեզ ստեղծել է, մեզ իշխանությունը տվել Աստծո զավակներ լինելու։
մենք էլ գնում ենք, ինչքան անմաքուր բանկա ձեռք ենք տալի, ինչքան անմաքուր գործ կա, բախտություններ կանում ենք, և Աստված մեզ նայում ասում է, տղես, մեղքես։ Ու այս մարդը, այս բանի վրա, ինքս ինքը եկավ, այսինքն հայերեն ասում են, խելքը գլուխը եկավ, այսինքն դժվար վիճակի մեջ ոնց որ թե արթնացավ։ Ես ի՞նչ վիճակ եմ վիճակը։ Եվ ասեց, խոսքապես, դուք հիշեք, ձեր բերանից ինչ խոսք դուրս է գալի, Աստված այդ խոսքը վերցնում է ձեզ դատելու համար։ Ձեր խոսքերով պիտի արդարանաք, ձեր խոսքերով պիտի դատվեք, ասում Աստված։ Ես տղան շատ խելացի բան ասում, հլը կարդամ լսեք։ Քանի բանվորներ կան իմ հորտանը հացով լցված, ես էստեղ սովամահ կործանվում եմ։ Ես ինքը պատմեց իրողությունը։ Ես անկեղծ ձեզ ասեմ, չգիտեմ ձեր կյանքում ոնց է, իմ կյանքում տարիներ անցան, մինչև ես հասկացա իմ վիճակը։ Ես խոս չեմ պահե, գյուղում չեմ ապրե, տենց չեմ էլ արհամարում այդ մարդկանց, որ տենց անասուն են պահում, ես էլ երրորդ մաս, երրորդ հարկում էի ապրում, տարիներ տևեց, ես կարամ ճիշտ թիվը ասեմ 74-ից, 72-ից, մինչև 74-ը տարի, 5-ը տարի ինձ հարկ եղավ, որ հասկանամ, ես ինչ եմ անում, ես սրա համար եմ ապրում։ Չգիտեմ, տեղյակ եք թե չէ, խոզերին վերջի ամիսը պտում են, անեց կերակուր են տալի, որ շատ մեծանա, ուղի, միսը շատանա, ծախեն ավելի օգուտով դուրս գան, ճիշտ այդ անասնակերն էլ վայել չեղավ, բայց մենակ վիճակը հասկանալը քիչ ա սիրելներ, այս մարդը մի հատ բառ ասում, հլը լսի, վեր կենամ, հորս տունը գնամ և նրան ասեմ, այս մարդը վերա կենում որոշում ա մտածում, այս որոշումը շատ հատու հստակ մի որոշում էր, գնամ, հորս ասեմ, ինչ պետք գնաս ասես, դու ինչ էրես ունես, որ ասես, բայց լավ բանա մտածում, հլը լսի ինչ է գնում ասի, հայր, մեկ անչեցի երկնքի դեմ քո առջևդ, այլևս արժանի չեմ քո որդիդ ասվելու, ինձ քո վարձկանների նման արա, լավ բանա ասեմ, մենք էլ երբեմն գիտեք հավատացյալների դժբախտությունը, դժվարությունն ինչա, լավ խոսել են սովորում ավետանի լեզվով, հա, բայց սկսում են չանել, օրինակ Հուդան էլ լավ բան որոշեց, ասեց, աման ասեց, ես ինչ եմ արե, ես անմեղ արյուն մատնեցի, ես մարդն էլ ասում է, ես այդ մարդու տղան կոչվելու արժանի չեմ, գնամ, հորս ասեմ, ես քո վարձկաններին մեկի նման կլինեմ, օգնի ու ողորմի, բայց այս գաղափարը շատ ճիշտ էր, բայց ամեն գաղափար միտք, եթե կիրառում չի գտնում, սա ապաշխարության հետ հեչ կապ չունեցող մի բան է, ու ելավ իր հոր մոտ գնաց, ելավ նշանակում այդ տեղից, դիրքից, դուրս եկավ, գնաց դեպի հայրը, սիրելի եղբայր և քույր, ով էլ ուզում ես եղի, ինչ խելացի միտք ուզում ես ունեցի, եթե դու չգնաց դեպի քու հայրը, երկնային թագավորը, անիմաստ են քո բոլոր մտքերը, քո կարդացած աստվածաշունչը, քո ունեցած բոլոր փորձառությունները փուչ և դատարկ են, եթե Քրիստոսով այն չես իրագործում։ Ես մի դեպ պատմեմ իմ կյանքից, որ հեշտ չեմ կարող մոռանամ, ասում եմ Աստված ես բանը մոռացած, ուրեմն ինձ բանակ չէի կարող տանել, ես սպայի լեյտենանտի կոչում ունեի, ես գնացի Վայնկամատ,
զինվորական այդ կոմիսարիատ, ասի ինձ բանակ տարեք, սրանք վատ եղան, բան, այդ տղա հերնում էր տարիքով ենք, ես չի կարելի, չէ, ասի ինձ տարեք. Այդ անառակ որդու նման հերա վերկացա այս Հայաստանից, շատ հեռուտեղ տարան, շատ, երևի եթե քանանով գծես, Երևանից ամենահեռուտեղը տարան, Չուկոտկա Սառցյալ օվկիանոսի ափ։ Երկու տարի ծառայեցի, հիմա հաշվում է, որ ես 4 տարի եմ ծառայել, այնտեղ ապրածը մի օր է, երկու օր են հաշվում։ Հետ եմ գալիս, ոչ մեկին չեմ ասել, որ երբ եմ գալի, ինչ եմ անում, 14 ժամ ինքնաթիռը գալիս էր, Հյուսիսի բոլոր քաղաքները տենց կանգնելով գալիս էր, եկա Մոսկվա, Մոսկվայում շատ հոգնած էի, ինքնաթիռն ստեցի, եկա Երևան, ինքնաթիռից իշնան եմ դեմ, հերս ընդե կանգնած, կասի, ահերստեղ ինչ ես անում, գիտես ինչ ասեց, ասեց քեզ եմ սպասում, ես ես պատմությանը, որ նոր եմ կարդացել, դարձի գալուց հետո, սիրտը շատ հուզվեց, ուրակ շատերն ասում են, ինչ տեսավ տղեն գալիս է, այնարդ հերս ինչ տեսավ ես գալիս եմ, մենք բաներ կաստեղ չի գրած, մեր հայրը ամեն բան տեսնում է, ինքը ամեն բան գիտի։ Մինչ ինքը շատ հեռու էր, հայրը նրան տեսավ, գութը շարժվեց, վազեց, ուրեմն տես ինչ հետաքրքիր տեսարան է նկարագրում ես դուք ասել, ուրեմն ես տղեն գնացել է, հայրը որ տեսնում է, հայրը վազում է, եսի անհնար բան էր հրեական իրականության մեջ, որ հայրը վազեր տղային դիմավորելու համար, սա չլնող բան էր, մեր հայրը ընեց բաներ է անում, որ չլնող բան էր, 1976 թվականին առաջի անգամ, որ մտա աղոթատեղը, ատենց սաղ սև էին հակած, կարող է մի մասը չէին հակած, բայց ես տենց էի տենում, գլխաշորերը կապած, ես շատ ճահել էի, իզնիս ճահել մենակ ջեման էր այդ ժամանակ, և ասեցի աման, հենց մտա, ասմ էի բողոքական կրլեն, տեսա աստվածամուր նկարը, տեսա մոմենտեր է, մեղա եկա խաչիր, տեսա ասիս ինչ հիմար գաղափարներ ունեմ, մեկ էլ ասիս սրանք չեն թողի ես տեղ մնամ, մազերս երկար, ինչև մեջքս հասնում էր, բեղերս սենց երկար, սենց էի սրան, ասիս սրանք չեն թողի, ասիս վայրենին ով եկել է մեր մեջ, Հարսից հետո մեր երեց եղբայրը Մորիսը կհիշի խաչեր եղբայրը, չէ, ինչ ես հիշեմ, հա։ Եկավ ձերը դրեց ուսին, ասեց, եղբայր, եթե դուրդ եկավ էլի արի, այ մարդասի սրանք ես ինչ շուղովորդ են, ինձ թողում են բան, մեջ աղոտքի տեղը, ես ինքան էի ուրախացել այդ կոչի վրա, Եսօր մենք էր պատի մեր սրտները բաց հլնի բոլորի համար, մազերը երկար կլնի, բեղերը երկար կլնի, շորերը սխալ կլնի, բոլորը թող կան, թող լսեն, որ Քրիստոսը մեր տերն է ու մեր փրկիչը։ Խոր գութը շարժվեց, ես հիշեցնեմ ինչ էր արել այս տղեն մի բան էր արել, որ հերը պտի սպանել դար, պտի հաներ հինուխտում, որ կարդակ, Ամբարտավան երեխային հանում էին հրապարակ, գյուղը հավաքվում քարկոծում էր ու մերնում էր, ասմա որպեսի անեցքը և պղծությունը Իսրայելի մեջից դուրս գա։ Են որը ես եղբարակցան պատմությունը, որ գրում եմ, մի հատ քույր ենք ունեցել, շատ հայտնի քույրը եղե, Լևոն եղբոր մայրը, Եսի մի օր տղում կանչ է ասելա նստի, նստելա, ասելա լևոն տղաս, որ դժող գնաս, ես ասելու եմ ամեն,
Սի վատը է վետերանից, այդ մար, այդ մերը իրան դուժող կահամխեր, գրան համել հետևից ասմա ամեն, ասեց այդ միտքը մեջիցս դուր շեր կարի, մենք բոլորին դժող կենք ուղարկում, բայց մեր հարասատներին չենք կարողանում կարճ, կոնկրետ, հստակ բաներ ասել Աստծո թագավորության մասին. Ուրեմն տեսեք հակառակ բաներ ա գրած ստեղ ճշմարտության, տես ինչ ասեմ, ասում ա հոր գութը շարժվեց, վազեց, հետո տես ինչ ասեմ, նրա պարանոցի վրա ընկավ, հեր նա գրկ է տղում, հոխանակ տղեն գա, ընգնի հոր ոտքերը, հերը գրկել է, ինչ սերը, համբուրեց նրան, մի քիչ հետո կտենանք շոր մորը հագցնում, չէ, ամեն ինչ կարա կորի, ավազակները կարան շորը գողանան, կոշիկը թանկ բաներ գողանան, մատանին հանեն, բայց հայրիկի համբույրը անհնարը տանեն, կապելա ճակատին։ Այս վերջերս մի դառը իրողության մեջ հայտնվեցի, ամարդ ասում եմ, ես իս մեծ ով կա, այս ինչ էր, ինչ էք ծմպրնում եմ, տենում եմ մեծ, մեկը չկա, ես եմ այդ մեծը, հերս չկա, մերս չկա, եղբայրս չկա, քույրերս չկան, հորեղբայրներս չկան, հորքուրերս չկան, այ մարդ ասի կարող, այ ես շատ մեծ եմ, հա, Համլետ, դու շատ մեծ ես, դու 70 տարեկան ես, ուրեմն սա ինչ է նշանակում, որ մենք պիտի գնանք, մենք պիտի ծառայենք, մենք անկեղծ սրտով պիտի այս մարդկանց դարձի բերելու ծառայության մեջ հավատարիմ լինենք։ Ուրեմն ամեն ինչ, ինչ որ տղեն ուներ կարար կորցներ, հոր համբույրը հավիտենական է։ Ես շատ մենակ է ինձ զգում, նոր էի դարձեք եմ, մի քանի օրը, մի օր գլուխս դրեցի, տենց աթոռի վրա, ասի ինչ կլնի Հիսուս, դու ես էլի իմ Տերը, ինձ ողորմություն արա, այդ ձեռը դիր գլխիս օրհնի, ասենց խեղճ ու կրակ անտեր ու դուզ, ինչ ապրեմ այս ամայի աշխարում, աշխարը իմ համար ոնց որ ամայի մի բան լիներ, ուրեմն է տղեն ճառը պատրաստ է հոր համար, բայց այդ ճառի կեսն ա կարմ ասի, հելը լսի ինչ ասում, յատ է դյակ հելքիր ա ճառ պատրաստել է, հայր մեղանչեցի երկնքի դեմ քո առջևդ, այլևս արժանին չեմ քո որդին ասվելու, հեր էլ չի թողում շարնակի, ճառը կիսատ ամանում, ոտի ասի ես որդի չեմ ուզում դառնամ, ես եկել եմ, որ քո ծառաների մեկի նման լինեմ, հերն ասում ա հերիք եղավ, էլ չխոսաս, այս բանը մենք անվանում ենք դարձ կամ ապաշխարություն, հանեցեք առաջի պատմությանը հագցրեք նրան, մատանի դրեք նրա ձեռքը, կոշիկներ նրա ոտքերին, այս կոշիկները ինչ իմաստ ունի, մի քանի օր առաջ եմ կարդացել, երբ որ հրեա հայրը որևէ մեկին կոշիկ էր տալի, ինքը տան լիարժեք անդամ էր, էլ ծառաջ էր, ասել ես գիտեմ դու ինչ ես ասելու, դու ծառաջ ես, դու ես տան տերերից մեկն ես, պարարտ եզը բերեք, մորթենք, ուտենք, ուրախ լինենք, որովհետև այս իմ որդիս մեռած էր, ողջացավ, կորած էր, գտնվեց, ուրեմն հոր տեսանկյունը փոխվեց որդու վերադարձի համար, ոչխարը և կորած դրամը Տերը կտավ, բայց ստեղ տեսնում ենք անառակ որդին քայլ արեց դեպի Աստծո արքայությունը, հիմա մի քիչ հետո մեր մասին էլ կխոսանք ու կավարտենք, ուրեմն հոր տեսանկյունից այստեղ ենք մեռած մեկն էր, կորած մեկն էր, ես ընդեից զանգում էի հորս, ասում էի բանակից, լավ եմ, ես եմ, են եմ, փող էի ուղարկում, բավականին բարձր եմ, վաղտա համեմատ ռոճիկ էի ստանում, չեմ ամ կհիշեք թե չէ 400 ռուբլի, որ շատ բարձր, նախարարները 280 էին ստանում, և բարձր փող էր էլի, բայց հորս համար ես մեռած մեկն էի, ես չէի հասկանում,
մենք էլ աշխարի մեջ ապրում ենք, բայց չգիտեիք, որ Աստծո համար մենք մեռած մեկն ենք, կորած մեկն ենք, եւ Աստված մեթոդները հնարում, ձևերը հնարում, որպեսզի մենք մոտենանք իրեն։ Սկսեցին ուրախություն անել։ Նրա մեծ որդին Ագարակներ, երբ եկավ, տանը մոտեցավ, նվագարանների պարերի ձայնը լսեց, ծառաներից մեկը իրեն կանչելով հարցրեց. Այս ի՞նչ է, ուրեմն այդ ավակ որդին, որ տան հիմնական ժառանգորդներ, չգիտի, որ տան մեջ ինչ է կատարվում։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք զգուշ մնանք, մենք ապաշխարե դարձ ենք եկել, մկրտվել ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մենք հիմա մայր եկեղեցու խորհուրդները պահում ենք, բայց չլինի, թե ես տղուն նման վարվենք, չիմանանք, թե եկեղեցում ինչ է կատարվում։ Այսօր մեր ժողովրդի մեջ, մեր առաքելական եկեղեցին մեծ արտնություն է ապրում։ Գոնե իմ ապրած 60 գիտակցական տարիների մեջ ես սենց բան չեմ տեսել ժողովրդի այսքան լծվի եկեղեցի։ Եղբայրակցության ամեն անդամի պարտականությունը անդադար աղոթք անել, որպեսզի այս արտնությունը ճիշտ հունով ընթանա եւ մեր ժողովուրդը եկեղեցու մեջ կարողանա ոչ թե մենակ խորանը տեսնել, ապա խորանի վրա Տեր Հիսուս Քրիստոսը տեսնել ու ճանաչել, Տերը թող ողորմություն անի։ Ուրեմն այս տղեն, հալար տղեն անբարիշտ բան չի արել, բայց չգիտի, որ տանը ինչ է կատարվում, ծառաներից է հարցնում, չի էլ գնում է հոր ու հարցնի, էսի շատ վատ բան է։ Այսօր մենք գիտենք աղոթքը ինչ է, սիրելներ, Աստված մեզ իշխանություն է տվել աղոթքանելու։ Եվ աղոթքով առանց միջնորդների մենք կանգնում ենք Հոր Աստծո առջև Հիսուս Քրիստոսի պատվական արյան միջոցով։ Մենք նրանից պիտի հարցնենք, նրանից պիտի իմանանք իր տանը մեջ կատարվող դեպքերը, մեր սրտի մեջ կատարվող դեպքերը, մեր ընտանիքի մեջ կատարվող դեպքերը եւ չարիքների դեմ դնելու համար կարողանանք աղոթքի մեջ հարատևել։ Նայ լասեց, եղբայրդ եկավ, հայրը պարարտ զվարակը եզը մորթեց, որովհետև ողջ առօր ձեռք ծկեց նրան, իսկ ինքը բարկացավ, չեր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելավ, կաղաչեր նրան։ Ես խեղճերը էլ մեկին նորա քթե, հիմա էլ ես տղեն ապստամբում ա, դուրս ա գալի, ասում ա, այդ տղա քո արած, ես ասախ գյուղը կիմանա ամբողջ համայնքը, ես ինչը երեխենա հետ եկել, ես էլ սիրով ընդունել եմ, դու ինչ ես ուզում, ես տղեն ինչ ասում, ճառը լսի, ահա շապ տարի է քեզ կծառայեմ, բնավ քո խոսքիցը դուրս չեկա, ինձ երբեք մի ուր չտվիր, որ իմ բարեկամներիս հետ ուրախություն անեի, բայց երբ եկավ այդ քո որդիդ, որ քո ստացվածքը բոզերի հետ կերավ, նրա համար մորթեցիր պարարտ զվարակը։ Այդ ժամանակ հիշեք, ոչ հեռուստացույց կար, ոչ ռադիո, ոչ էլ վճային հեռախոս, այս տղեն ինչ-որ պատկերացումներ ունի, այդ տղեն ինչ արել, ինչ գիտես, այ բալա, աղբերը եկելա, ոչ խոսել ես, ոչ կողքից մարդ եկել քեզ պատմել, ինքը երևակայության մեջ ինչ-որ բաներ ունի։ Հայրենի այսօր ասում ենք վնուշկը, ինքը դից անրջական գաղափարներ ունի տղու արածի հետ, ասում է, ուլ է, ինչ է, դու ինձ չես տվել, ուրեմն հոր մոտ ծառայում է, չգիտի, որ ինքը այդ հերը ինչ ունի, իրանն է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր անառակ որդու մյուս տղան մեր մասին է խոսում, մենք Աստծո եկեղեցու անդամներ ենք, մենք Հիսուսի մարմինն ու արյունը ճաշակում ենք փառք Աստծո, բայց մենք հլը չենք կարողանում ընկալել, որ ինչ որ հայրը ունի, մնա։ Իսկ ինչ բաներ, պաստորեն, ես առակը Հիսուսի պատմում ա, որ ես ու դու էլ անառակ ենք,
մենք հենց նստում մտածում ենք ու լե ինչա Հիսուսը չի տվել որ ուտեմ այ մարդ ինչ ու ես աշխարհը ու նրա լիությունը քո հորնա ու ինչ որ հայրը ունի քոննա հլը տեսեք ինչ ասում որտեղ դու միշտ ինձ հետ ես ու իմ բոլոր ունեցածը քոնն է սակայն պետք է ուրախ լինել խնդալ որովհետև այս քու եղբայրդ մեռած էր կենթանացավ կորած էր ու գտնվեց հորց հնցությունը աշխարհը չի կարող տեղանի սա երկնային փառահեղ խնջույքի երկնային թակավորության մեջ եղող ուրախությունը որ մեր սրտերը ուրախությամբ խանդաղատանքով ցնցությամբ լսում այս մարդը մեռած էր կենթանացավ կորած էր ու գտնվեց ես այսօր մի վերջին աղերս ասեմ հորդորակ ասեմ խնդրանք ասեմ պաղատանք ասեմ մենք բոլորս եղբայրներ եւ քույրեր պետք է ամեն ջան գործ դնենք որպեսի ավետարանը ամեն մարդու հասու լինի մենք մի հայր ունենք որ ամբողջ տիեզերքը իրանն է եւ ես խորը թողած մենք ընտրության համար կաշառ չվերցնենք էսի պղծությունը էսի քուտունը կավերվի Աստված կնզովի քեզ էլ քո տունն էլ քո ամեն բանն էլ Այս վերջերս գիտեք շատ էի մտածում այս եղբայրակցության այս բաժանումների բանի համար մի կողմից էլ Աստված մի դեպք ցույց տվեց շատ ուրախացա Մի օր երեխուն պարտեզ եմ տալի հետ եմ գալի տեսա մեր քարոզիչներից մեկը մեկի հետ խոսում է Աստեղ տանենք, փող տանք, ընդե տանենք, անցյալ տարի էր, ինչ էր։ Համար դասի, իսի գողական է գնա։ Ես ասի, իսի շլավ է այս մարդեր մեր մոտ չի գալիս։ Շատ ամաչել եմ։ Չեմանելից շատ խայթեց սիրտս, շատ վիրավորեց։ Ասես, քո քարոզներն են լսել, դրա համար այդպես պիղծ են դառնում։ Դե ճիշտ է, մենք խոսքի վարպետ ենք, ես էլ կարայի ասեի, դու գայիր քարոզեիր, թո քո քարոզները լսեին, այդպես չդառնային։ Բայց հարցը ուրիշ տեղ է։ Երբեմն մարդիկ գալիս են, երբեմն մարդիկ գնում։ Կարող է շատ լավ է որ գնում։ Սրանց սրտի մեջ Աստծո ուխտի հետ ինչ որ բան է կատարվել։ Իմ խնդրանքս ու աղաչանքս է, որպեսզի մենք այս տան անառակի վարկը թողենք, մարդկանց սրտանց ընդունենք, ոնց որ Քրիստոսը մեզ սիրեց, մեր պիղծ մեղքերին չնայելով, մեր այլանդակություններին չնայելով, ապա իր փառքը հայտնելով սիրեց, այսօր մենք պատրաստվում ենք ծաղկազարդին խորանը բացելու են հաղորդություն տան, չէ՞, մենք պատրաստում ենք Սուրբ Հարության հաղորդությանը, Ո՞նց է Քրիստոսը քեզ ընդունել, բոլորին ընդունել այդպես, ների նրանց մեղքերը, շնորհալին հավատով խոստովանի մի մեզ չեմ համգրխեք ընգեթը չէ, ասում են ների նրանց իմ դեմ գործած մեղքերը, որ չլի իմ պատճառով դժոխք կնալի, ներեք սրտանց, որ ձեր պատճառով չկործանվեն Էլի կործանվելով, կործանվողը կործանվելու է, ովքեր դարձի չգան, բայց թող քո պատճառով, դժողքի անհատում անդունդը չիշնեն, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ես վերջացնելուց ուզում եմ մի բառով ամփոփեմ, տեսեք առաջի երկուսը այս ոչխարի մեկ էլ դրամի կորած դրամի մասին, Աստծո տեսանկյունն Աստված ինչ անում։ Երրորդ տեսանկյունը մեր տեսանկյունն է, մենք ինչ պիտի անենք։ Մենք պիտի վեր կենանք, գնանք հոր մոտ, աղաչենք ու խնդրենք, Տեր, մեղա Աստծո, մեղա Հերքինս եւ առաջիքո, մեղանչեցի երկնքի եւ քո առաջ։ Ես արժանի չեմ ողորմի ընդունի։ Եվ Աստված ինչ է անում մեզ, հիշում եք, մկրտության ուխտը վերականգնելու ժամանակ, Ես մեր ճակատին
մերոնա քսած, այդ մերոնի ուխտն ա վերականգնում, դու այլևս իմ որդին ես։ Փառք մեր տիրոջը իր ողորմության, իր շնորհի, իր գծության համար, օրհնյալ լինի մեր Տերը, ամեն։ Ամեն։